ուզում եմ արձագանքել ձեր խոսքին, որ մենք այսօր ունենք անկախ դատավորներ։ Այստեղ պիտի հիշեմ 2 օր առաջ, 3 օր առաջ գուցե վարչապետ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում արած մի արտահայտություն, երբ ասում էր, որ հենց ընդդիմադիրների հասցեին ասում էր, որ կտանեմ ԱԱԾ պադվալները ձեզ կլցնեմ։ Ձեր կարծիքով անկախ դատական համակարգ ունեցող երկրի վարչապետը կարող է այսպիսի հայտարարություններ անել, ի վերջո ԱԱԾ պադվալներ լցնողները հենց դատավորներն են։ Ինչպես կարող են նման հայտարարություններ Ազգային ժողովում տեղի ունեցածը ինձ համար սադրանք էր ու պատասխան սադրանքին։ Ընդամենը դա կարող եմ նշել եւ առհասարակ քաղաքական հարթակներում արված արտահայտություններին չպետք է նման կերպ սուր եւ կատեգորիկ վերաբերել։ Այսինքն ես չեմ հիմա ասի որևէ բան, որը որ կարող է գնահատական պարունակել տեղի ունեցածին, քան այն, ինչ արդեն ասացի։